Neri patrastum hatuk barikethani orva hamar khoanos hatuk khoanotsayin chashatesaknerin unetsel vor hatuken miayn hets bun barikethani toni het toni gitek men kartsem mi ankam esel handipelenk nay michinki ayto tezan shateri yev nerkayere ta nay michinki chashatesakner ta khosume nay mer zhogorti harust մշակույթից, մշակույթ ունենալուց։ Եվ ինչպես արդեն երկու տարի մենք մեծ շուկով արածան հայրապետական թեմը, առաջնորդական փոխանոր Նավասարս Ֆազանի օգնությամբ հաստատվեց մեր երիտասարդների կողմից ներկայացված բուն բարեկենդանի տոնի քննակատարությունները երկու տարի արդեն այս տարի երրորդ տարին մեծ շուկով մենք նշում ենք։ Հատկապես անցած տարվա քննակատարությունը, որ մայրաքաղաքի համար 6 տոն եղավ։ Եվ քաղաքը, մեր քաղաքը, դա հոգևոր մշակութային ժողովրդական տոն ունեցավ։ Եթե հիշում եք, մենք Սուրբ Սարգսից երկու գնացին դեպի Կասկադ համալիր, եւ հետո մեծ նորախմբություններ եղան։ Այս տարի մենք անում ենք ձևաչափ փոխված, ել ավելի, որտեղ ամեն տարի զարգացնենք ճեղություն տարածքով։ Եվ այս տարի ամսի 7-ին ժամը մեկանցկես հավաքումը Սուրբ Սարգսից եկեղեցումով, իսկ ժամը 2-ին արդեն մեծ թաղորով, երգով, պարով, ազատ ոճի թաղոր է դիտելու երգը, որ կարող են մարդիկ մոտենալ, մարդիկ մասնակցել պարին, երգին, այդպես սահմանափակումներ չկա, և շարժվելու են դեպի օպերայի հրապարակ, օպերայի հրապարակ։ Եվ այնտեղ լինելու ամենամեծ միջոցառումը արդեն ունենք 5 տաղավարներ կամ 5 հարթակներ այնտեղ, ազգագրական խմբերի հարթակը, վարչական շրջանների, որտեղ այս բարեկենդանի նախորդող ամբողջ շաբաթը մեր Երևանի վարչական շրջանները ամեն մեկի շրջանում ու բարեկենդան են։ Սա է մեր առաջարկները վարչական շրջանների առաջին հայրապետական թեմի։ Իսկ այդ օրը կարող են միանան իրենց դեղորարների խմբերով, ազգագրական երկի բարի խմբերով և նաև մեր մշակույթի նախարարությանը պատկանող և հայտնի ազգագրական խմբերով։